Վերջին շրջանում ինտերնետում հայտնվեցին մարդիկ, ովքեր շատ կար ժամանակահատվածում բավականին մեծ ճանաչում ձեռք բերեցին։ Այսօր Ազատ գոտում պարզելու ենք հայտնի դառնալու ամենակարճ եղանակները։ Առաջարկում եմ դիտել տեսանյութը և պարզել, թե ինչպես կարճ ժամանակում դառնալ հայտնի և ինչ է տալիս հայտնի դառնալը մարդուն, խնդրեմ։ Որքան զարգանում են տեխնոլոգիաներն, այնքան հայտնի լինելը դառնում է հեշտ։ Հայտնի դառնալու տենդը հատուկ է մարդուն, իսկ այսօր հայտնի դառնալ հնարավոր է ընդամենը 1 օրում։ Այս ճանապարհով հայտնի դարձած եւ ամենից շատ ինտերնետային մամուլի կիզակետում գտնվողներից առաջինը 16-ամյա Անժելա Մկրչյանն էր։ YouTube-ում հայտնվեցին դեռահաս աղջիկա տեսաձայնագրությունները, որտեղ նա իր հասակակիցներին խորհուրդ էր տալիս եւ պատմում էր իր նախասիրությունների մասին։ Նրա տեսանյութը 1 օրում գրանցվեց ավելի քան 1700 դիտում, որից հետո ամբողջ ինտերնետային մամուլը ողողված էր Անժելայի մասին նյութերով։ Իմ տեսահոլովակում ես ձեզ կսովորեցնեմ, թե ինչպես ճիշտ փակցնել արհեստական թարթիչները։ Այնուհետև ինտերնետում հայտնվեց մեկ այլ աղջիկա՝ իրեն Բուբուն կոչող Անահիտ Սարգսյանի տեսաձայնագրությունները, ով կատարում էր երգչուհի Լիլիթ Հովանիսյանի երգերից մեկը։ Սակայն ի տարբերություն Անժելայի, ով ոչ մի խորհուրդ չէր ընդունում, YouTube-ում 8000-ից ավելի դիտում ունեցող Բուբունն ավելի անկեղծ է եղել և Լիլիթ Հովանիսյանից իր երգն աղավաղելու համար կես կատակ կես լուրջ ներեղություն է խնդրել։ Ի դեպ նշենք, երգչուհուն իր երգի նոր կատարումը շատ է դուր եկել։ Չկաս նորի դուր հերացած, սիրտս դառնացած դրում է։ Լոնդոնի շուկաներից մեկի ձկնավաճար Շահիթ Նազրի երգը հայտնվելով համացանցում հավաքել է 8 միլիոնից ավելի դիտում և համացանցային հիթ է դարձել։ Կարճ ժամանակում աննախադեպ ճանաչում ձեռք բերեցին PC-ի խմբի կորեացի տղաներն իրենց Gangnam Style երգով և վարակիչ պարով։ YouTube-ում երգը գրանցեց ռեկորդային 1,200,000,000 դիտում։ Կորեացիների երգով, բայց Երևանյան մեկնաբանությամբ ԵՊՏՀ-ի տղաների Gangnam Style երգի նմանակումը միլիարդի շեմին իհարկե չմոտեցավ, բայց հայկական համացանցային միջավայրում նույնպես համարվեց առաջատար։ Ճանաչում եմ Gangnam Style-ի տղաների կատարումը և պարոդիաներից լսել եմ Ժողի տղաների կատարումը, որ ինձ այդքան էլ դուր չի եկել։ Բուբուն Սարգսյան Gangnam Style-ի ճանաչում եմ Անժելա Մկրչյանին, քանի որ վերջերս շատ են խոսում իր մասին ինտերնետային կայքերում։ Դե ինտերնետում մեզ տարածում ա գտել Անժելա Մկրչյանը։ Ճանաչում եմ Gangnam Style-ի տղաներին ու չենք հավանում։ Ճանաչում եմ Gangnam Style-ի տղաներին, բայց երգը լավն է, հաջողված է։ Gangnam Style-ի տղաներին ընդհանրապես պարոդիաներից ոչ մի բան չեմ տեսել, ինքը այո, շատ-շատ եմ հավանում, շատ հետաքրքիր է, չեմ կարողամ, երբ որ դնում եմ, նայում եմ այդ տեսահոլովակը, չեմ կարողամ անջատվեմ այդ տեսահոլովակից, անդադար ուզում եմ նայել։ Հայտնի դառնալ այսօր կարող է մեզանից յուրաքանչյուրը, սակայն ինչ պետք է անել հայտնի դառնալուց հետո շատ քչերը գիտեն, և սովորաբար արագ հայտնի դարձածները արագ էլ մոռացվում են։ Չենք ճանաչում, չենք զբաղվում ինտերնետով։ Ոչ մեկին չենք ճանաչում։ Այդ ովքեր են։ Չէ։ Ես ձեզնից այնքան բաց եմ, որ ընդամենը 16 տարեկանում կարողացա խառնել իրար ամբողջ հայկական համացանց։ Եվ այսպես տեսնենք, թե համացանց իրար խառնած աղջիկները իրականում ինչ են մտածում այն ամենի մասին, ինչ բերեցին շատ կարճ ժամանակահատվածում։ Տաղավար ենք հրավիրում Անժելա Մկրչյանին և Բուբուն Սարգսյանին դիմավորում։ Դե Անժելայից հասկացանք, արդեն անգամ տեսանյութում նա ասում է, որ ես այնքան հայտնի եմ, որ եւ այնքան բարձր եմ դիզայնից, որ 16 տարեկանում արդեն բավականին մեծ ճանաչում ձեռք բերեցի։ Դու քեզ հայտնի համարում ես։ Ոչ, իհարկե ոչ, մտադրությունն էլ չունեի այդ վիդեոն նկարելով, տարածում գտնել տենց եւ ինձ հայտնի բոլորը համար էին։ Այդ ընդհանրապես անկեղծ կատարում էր, որը շատ պատահական է ստացվել։ Շատ պատահական է ստացվել, ընկերուհուս տանն էինք, տոների առիթով հավաքվել էինք և որոշեցի ինքս ինձ նկարել և ընկերուհիս համոզեց, որ ես տեղադրեմ համացանցում ու ես տեղադրեցի Facebook-յան իմեջում, որը մեկ օրվա ընթացքում բավականին շատ լայքեր։ Իսկ Facebook-ում քանի ընկերուն ես։ Facebook-ում 180։ 180 ընդամենը, բայց 180 ընկերը քեզ ապահովեցին YouTube-ում ինչքան դիտում։ Բավականին շատ, կոնկրետիվը չգիտեմ, բայց շատ։ Իսկ իմ Facebook-յան էջում ավելի շատ 2000 ավելի
հետում ունեցա։ Facebook-յան էջում այդքան։ Այո, իմ էջում։ Այսքան շեյրինգների շնորհիվ։ Բայց փաստորեն տես, եթե Բուբունի մոտ միտքը չէր ցակել ընդհանրապես դնելու, տեղադրելու եւ դրանով հայտնի դառնալու, դու կարծես նպատակադրված կոնկրետ այդ գործողությունները կատարել ես ինչ որ նպատակի հասնելու համար։ Որն էր այդ նպատակը կոնկրետ։ Արդյոք միայն սովորեցնելը, թե ինչպես հագնվել, ինչպես շպարվել եւ այլն, թե հենց հայտնի դառնալու մղումն էր քեզ այդ ամեն ինչին։ Ճիշտ ասած, սկզբում որ բացեցի բլոգս, ես ճիշտ ասած այդ ամենը անում եմ ինձ համար, որովհետեւ ես հետևում եմ Արտասահմանյան բլոգերներին, իսկ հետո այդ ամենի չէ մի քանի ամիս հանդարտ էր գնում, այսինքն շատ ինչ-որ դիտումներ չէր լինում, չէր քննադատվում, բայց հետո երբ իմ տեսանյութերը գցեցին հայտնի կայք, այդ ժամանակ այդ վաղտվանից արդեն սկսեց ոնց որ այդ բուրըն քննադատումները եւ այո, հիմնական իմ ցանկությունը նաե որ ես սկսվեմ իմ հասակակիցների հետ իմ խորհուրդներով։ Ինչ որ մեխանիզմների տիրապետում եք, թե ինչպես արագ տարածում գտնի, ինչպես արագ տարածում պետք է գտնի այս կամ այն նյութը ինտերնետում։ Այսինքն սովորել եք հատուկ մեխանիզմներ, թե։ Ոչ, ես փորձ չունեմ, դա առաջին անգամն էր եւ իմ համար շատ հաճելի էր, որ արձագանքները եղան շատ լավ։ Իսկ դրանից հետո միտք չառաջացավ նոր իրական տեսահոլովակ նկարահանել, արդեն իրական հեռուստատեսությունում հայտնվել եւ այլն եւ այլն։ Երբ ես պատրաստ կլինեմ եւ հստակ կգիտակցեմ, որ ժամանակն է, միգուցե եւ ձայնագրվի երգ եւ ձայնագրվեմ ու տեսահոլովակ, բայց հստակ չեմ կարող ասել, որովհետեւ պատրաստ չեմ դեռ։ Բավականին ինքնաքննադատ է համաձայնվիր, թես ինքը ասում է, որ ես դեռ պատրաստ չեմ, ես դեռ ինչ-որ մի բաներ չգիտեմ, դեռ պետք է սովորեմ։ Նրա խոսքից արդեն պարզ է, որ այդ երկչուց դեռ շատ ու շատ բաներ ունի սովորելու, հենց նույնիսկ այդ երկչուց։ Հիմա խոսենք քո մասին։ Դու կարծես թե որևէ քննադատություն չես ընդունում, դու քեզ համարում ես անթերի եւ ավելին, հատուկ հաղորդագրություն, վիդեո հաղորդագրություն տարածեցիր քեզ բոլոր այսպես կոչվող խորհուրդ տվողներին։ Ինչ էր այդ հաղորդագրությունում հատկապես նշված եւ ինչու՞ ես ընդունում քննադատություններ։ Դու քեզ անթերի ես համարում։ Ոչ, ես ինձ անթերի չեմ համարում, ես ընդունում եմ բոլորի խորհուրդները, բայց չեմ ընդունում վիրավորական մեկնաբանությունները եւ հենց այդ իմ տեսահոլովակը, որը ուղղված էր հեյթերներին, ես նկարել էի հենց այն մարդկանց համար, ովքեր վիրավորական մեկնաբանություններ են գրում։ Ես ուշադրություն եմ դարձնում բոլորի խորհուրդներին եւ կարծիքներին եւ դա օգտագործում եմ տեսանյութերի մեջ։ Հայտնի մարդ դառնալուց հետո ինչպես եք ձեզ զգում, փողոցում ճանաչում են, ինչ է դրանից հետո կատարվում, տեղի ունենում։ Ճիշտ ասած, իմ նոր առօրյային ես չեմ ընտելանում, քանի որ չեմ հավատում։ Այդպես պաստորին առօրյա կա եւ որին չես հավատում, չես կարողանում նիսկ ընտելանալ։ Այո, շատ շատ տարբերվող առօրյա է, ոնց որ իմ առաջվա։ Շատ է տարբեր։ Օրինակ ինչ ես անում, այսինքն եթե նախկինում արտանում էիր պարզապես զբաղվում էր քո դասերով, հիմա հիմա արտանանում եմ, մտնում եմ իմ էջ եւ ժամերով պատասխանում եմ բոլոր իմ հետեւողներին։ Բայց դա քեզ գամել է աթոռին, տանից դուրս չես գալիս, կարելի ասել։ Չէ, հետո ես տալիս եմ հաղորդագրություններ եւ իմ տեսահոլովակը նկարելուց հետո ես մոտ մի երկու ժամ մոնտաժ եմ անում։ Ինձ ամբողջովին տվել եմ իմ բլոգին։ Կարո՞ղ է տեխնիկան այնքան զարգանա, վերջապես մոնո հեռուստատեսություն ստեղծես։ Եկուց այսպիսի նպատակներ կան։ Լավ, անցնենք առաջ։ Մեր հաջորդ հյուրը դեմ է նման մարդկանց պրոպագանդմանը և կարծում եմ, որ այդ հարթակները կարելի օգտագործել շատ ավելի օգտակար տեղեկատվություն տարածելու նպատակով։ Տաղավար հրավիրենք հայագիտության մասնագետ Արարատյան լեռների գաղտնիքներ գրքի հեղինակ Յուրա Սարգսյանին։ Կոնսերտ մարտական զավակ ընդունելու համար դուք ինքներդ հանդես եք եկել Անժելայի հանդեպ քննադատություններով, ինչու՞, միթե վատբանկան նրա մեջ որ աղջիկները կարողացան գտնել ինչ որ մի տարբերակ շատ արագ ժամանակում ձեռք բերել մեծ ճանաչում։ Ես հանդես եմ եկել ոչ թե Անժելայի կամ նման դերահաս ջահերների տեսարդների նման դրսևորումների դեմ, այլ այն երևույթի դեմ, որ մենք այսօր ասենք անվանում ենք համացանցային լրատվամիջոցներ, որոնք ամեն ինչ թողած, բոլոր մյուս հարցերը թողած, գովազդում են նման տեսահոլովակները։ Ինչ կասած, որ այդ հարցերը թողնեն, չէ՞, որ համացանցը լայն հնարավորություններ է տալիս եւ տեղեկատվության հոսքը նրանց թույլատրում է տալ եւ սա եւ նա։ Ուրիշ բան թե ինչ են ընտրում մենք, այսինքն ընթերցողներս։ Ընթերցողները ընտրում են այն, ինչ նրանց մատուցվում է։ Ինչ մատուցվում է հերոստալիկներով, ռադիոալիկներով, համացանցային, ասենք այդ վիրտուալ կայքերում եւ այլ,
Մենք նրանց մատուցում ենք այն, ինչ մենք համարում ենք, որ դա ասենք կարիք ունի, և այսօր մենք ասենք այս դրաս աղջիկներին, որոնք ինքնադրսևորման ինչ-որ միջոց են փնտրել և գտել են այդ ձևը, անկեղծ նույնիսկ կրկնում եմ, ոչ մի վատ բան չեն տեսնում իրենց արարքի մեջ, դա նորմալ, իրենց հասակի համար շատ նորմալ երևույթ է։ Ես տեսնում եմ գլոբալ և կարևորագույն պրոբլեմը մեր հասարակության վերաբերմունքը նման երևույթներին, երբ կարևորագույն հարցերը թողած, մենք ասենք ամբողջովին տարվում ենք այս աղջիկների այս կամ այն բառը արտասանելու կամ ասենք համացանցում տեղադրելու դեմ, սա է պրոբլեմ։ Ինձ կրկնում եմ, զարմացնում է այն, թե այսօր լրագրողներ կոչվող անձինք, որոնք վարում են կայքեր, որոնք վարում են հաղորդումներ, ինչ են ընտրում որպես իրենց քննարկման նյութ։ Եվ համացանցում, որը և ունի մեծագույնս մեծագույն պատմական նշանակություն, և միևնույն ժամանակ հանդիսանում են նաև մեծագույնս մեծագույն աղբանոց, այդ աղբանոցից կամ այդ ամբողջ գիտելիքի շտեմայանից ինչն են ընտրում և ինչն են դարձնում քննարկման առարկա։ Եկեք կանչենք այդ լրագրողներ կոչվող անձանց, ինչպես դուք նրանց անվանեցիք։ Պրոբլեմը դա է, ոչ թե աղջիկները։ Բավականին խոշոր լրատվամիջոցների գլխավոր խմբագիրներ Մենու Ահարությունյանին և Դավիթ Ալավերդյանին, Մեդիա Մաքս և Flux Data-ին։ Բարձր կարնայք, այնուամենայնիվ դժգոհություն կա, որքան էլ դիտողականություն ապահովեք այս նյութերով, եթե ժամանակին Անժելա Սարգսյանն էր գերիշխում գրեթե բոլոր ամենաընթերցված նյութերի շարքում, այսօր Անժելա Մկրտչյանը և Բուբուն Սարգսյանը, և այսօր հասարակության որոշակի խաղ դեմ է, որ նմանատիպ նյութերը հայտնվեն և տեղ զբաղեցնեն լրատվամիջոցների լրահոսի մեջ։ Հիմա պետք է թե պետք չէ։ Ես պարզապես ասեմ, որ հասկանում եմ մեր հյուրի վրդովմունքը, պարզապես պետք է ասեմ, որ վերջին տարիներին տեղի ունեցել ընդհանրապես մեդիա դաշտի տրանսֆորմացիա, մարդիկ, հատկապես բարձր սերունդների մարդիկ սովոր են, որ գոյություն ուներ հեռուստատեսություն, գոյություն ունեին թերթեր, որոնք իրենք էին որոշում այն բաշխել ուշադրությունը որոշ մարդկանց, որոնց մենք անվանում ենք աստղեր, հիմա համացանցը տվել է շատ ավելի մեծ թվով մարդկանց ինքնաարտահայտվել և ներկայանալ հանրությանը, այսինքն այլևս հեռուստատեսությունը այդ մոնոպոլիան չունի, և արդեն երիտասարդ սերնդի ներկայացուցիչները իրենք այդ հնարավորությունները ունեն, դուք թվարկեցիք ձեր ռեպորտաժի մեջ բազմաթիվ դեպքեր, ես ուզում եմ հիշացնել ևս մեկը, այն եղբայրներին, ովքեր շրջանառության մեջ մտցրեցին տիկտոկակոյ «Դավայ դա սվիդանիա» արտահայտությունը, կամ բոլորովին վերջերս ամանորից առաջ այն տեսահոլովակի, որը հետո իմիջայլուց համացանցում թևավոր խոսք է դարձել, դու ոնց որ թե խառնում ես սաղ, ոնց որ թե այդ արտահայտությունը, որը Facebook-ան հասարակության համար որոշակի արդեն ինքը թևավոր արտահայտություն է դառնել, և հաճախ իրենց վերաբերմունքը ցուցաբերելու համար մարդիկ հենց այդ արտահայտությունն են օգտագործում, հիշեցնեմ նաև, որ այդ եղբայրները, լեզգին եղբայրները բավական հայտնի դարձան այն աստիճան, որ Ուրգնտը հրավիրեց հաղորդման։ Այո, Ուրգնտը հրավիրեց, և առաջին ալիքը իր ամանորյա ծրագրի մեջ այդ երգը ընդգրկել էր արդեն մի քիչ ձևափոխված տարբերակով։ Ուզում ասեմ, մարդիկ պարզապես հարսանիքի ժամանակ իրենց սովորություններն էին դրսևորվում, և դրանով դա հայտնվեց համացանցում, և մարդիկ դրանով չեմ ասում աշխարհարչակ, բայց նախկին ԽՍՀՄ տարածքում ամենայն դեպս այդ մարդկանց արդեն ճանաչում են և համարում են աստղեր։ Հիմա անդրադառնանք մի շատ կարևոր խնդրի, տեսեք, լրահոսը ինչքան էլ այն մեծ լինի, իհարկե հնարավորություն տալիս է անդրադառնալ քաղաքականությունից մինչև ամենատարբեր թեմաների, սոցիալական, տնտեսական և այլն և այլն, բայց եթե քաղաքական կամ բավականին լուրջ լրատվական լրատվամիջոցը, որը որ մատուցում է իսկապես ճշգրիտ տեղեկատվություն, և այնտեղ ամենաընթերցվածների շարքում հայտնվում են Անժելա Մկրտչյանը, Անժելա Սարգսյանը, կամ ներողություն ձեզ, նույն հարթակի վրա չեմ դնում, բայց այնուամենայնիվ նրանք ամենաընթերցվածների շարքում են, սա մի փոքր տարօրինակ է, այսինքն հասարակությունն է ընտրում։ Եթե կարելի ես մեկ բան ասեմ, նախ շնորհակալ եմ հրավերի համար, սերունդների տարբերությունը այնքան մեծ է, որ հիմա դուք ցանկացած թեմա եթե դնեք, մենք միևնույնը կարող ենք վիճել, որովհետև տարբեր սերունդներ ենք և տարբեր
պատկերացումներ ունենք եւ ասեմ որ ձեզ համացանց այն թեման է որ հիմա ես կարող եմ 20 րոպե էստեղ խոսել հետո գնամ մյուս կողմը կանգնեմ ու փորձեմ նույնը ապացուցել բակնից զուշացվել եմ որ մենք այսինքն խնդիրը հետեւյալն է համացանցը ինքը նոր հնարավորություններ է տալիս եւ ինքը նոր իրականություն է ձևավորել եւ մենք բազմիցս խոսում ենք այն մասին որ պետք է ձևավորվի քաղաքացիական հասարակություն եւ հավատացեք հենց համացանցը թույլ է տալիս եւ աջակցում է որ մեզանում ձևավորվի քաղաքացիական հասարակություն ինչու որովհետեւ Վարշավիրը աշխատանքից հետո գալիս է տուն եւ այն ինչ իրեն դուր չի եկել փողոցում ինքը դրա մասին գրում է Facebook-ում Facebook-ը հնարավորություն է տալիս որպեսզի նրա ընկերները դրա մասին իմանան նրա մտքերի մասին դրանից հետո առաջատար կայքերը այսինքն Slack.am կլինի MediaMax Blog News վերցնում են այդ միտքը եւ դարձնում են հանրության սեփականությունը հետեւաբար քաղաքացին հասկանում է որ անկախ իր մասնագիտությունից ինքը կարող է գալ եւ իր բողոքի ձայնը բարձրացնել սա միայն դրական է եւ մենք պետք է ողջունենք գիտեք այստեղ ես նայում եմ առաջի շարքում նստած են մեր մայրերի միգուցե նաեւ մեր տատիկների տարիքի կանայք ովքեր ինտերնետից միգուցե որևէ բան չեն հասկանում բայց իրենք կարծում եմ պետք է թույլ տան որպեսզի մեր սերունդը այսինքն իրենց երեխաները ինքնուրույն որոշում կայացնեն եւ համարձակորեն մտնեն այդ վիրտուալ կյանք որովհետեւ հավատացեք ինձ այդ կյանքը ձեր երեխաների ձեր թոռների ապագան դարձնելու է այլ ավելի բարեկեցիկ այլ ավելի ապահովված եւ այլ ավելի ժողովրդաբարական ինչու որովհետեւ եթե այսօր որևէ մեկ պաշտոնյա որևէ մեկ օլիգարխ փորձում է որևէ մեկ հասարակականացում նեղացնել նա արդեն մտածում է որ այդ քաղաքացին համացանցի միջոցով կարող է բարձրացնել իր ձայնը եւ այստեղ ձևավորվում է վերահսկողության մեխանիզմ։ Ես միայն ուրախ եմ, որ իմ սերունդը եւ ինձանից հետո եկող սերունդը օգտվելու է այդ գործիքից եւ ինչու ոչ թող այսպիսի գեղեցիկ աղջիկները հանրահայտ դառնան։ Իսկ ով է ասել, որ հանրահայտ պետք է դառնան միայն այնպիսիները, ովքեր ավարտում են թատերական ինստիտուտը։ Ով է ասել, որ հայտնի պետք է դառնա միայն նա, ով ունի լավ բարեկամ կամ ունի լավ ծանոթ։ Թող հայտնի դառնան այնպիսի երիտասարդներ, ովքեր որևէ մեկը ճանաչեն այս աշխարհը։ Եվ ես կարծում եմ, որ այս ճանապարհը Հիմա բաժակոնու ժանրը աղջիկները պետք է շնորհակալություն հայտնեն։ Չէ, գիտեք, հանգեցած ասած ես էի ուզում իրենց շնորհակալություն հայտնել, որովհետև իրենք խիզախ քայլ են արել ու իրենք լավ բան են արել։ Մենք որպես լրատվական կայքերի սեփականատեր, իհարկե ներկայացնում ենք լրահոսը, իհարկե ներկայացնում ենք այն ամենը, ինչ կա մեր կյանքում, բայց ինչու ոչ նման աղջիկները չպետք է դառնան հայտնի։ Ես ուրախ եմ։ Մենք այդպես գիտեմ այս հարցի պատասխանը, բայց պարոն Սարգսյանին ուզում հնարավորություն տալ այդ հարցը ուղղել։ Պրոբլեմ չեմ տեսնում, ասենք եւ կկրկնեմ իմ խոսքը ասացի, ասենք խոսքը չի գնում իրենց հայտնի կամ հայտնի չդառնան, խոսքը ինձ մտահոգում է որպես քաղաքացի, թե կոնկրետ դուք կամ դուք չեք, ասենք այլ կայքային այդ համացանցային այդ խմբագիրները, լրագրողները մենք եկեք մի քիչ բան պատկերացնենք։ Բոլորս ունենք բնակարան։ Բնականում կա եւ զուգարան, եւ խոհանոց, եւ դահլիճ, եւ ննջարան եւ ամեն ինչ։ Լավագույն տարբերակը խոհաբան կա, ախր։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, երբ ասենք լրահոսի խմբագիրները այդ բնականը նկարագրելու ժամանակ վերցնում են միայն զուգարանը կամ վերցնում են միայն խոհանոցը եւ ամբողջ երկ լրահոսում միայն խոհանոցի մասին են զրուցում։ Այսինքն ես այս խնդիրը պատասխանեմ, եթե ամբողջ հարցը ներկայացնենք, ըստ պարոն Սարգսյանի մեղադրանքի միայն սա է ներկայացում, ոչ թե չեմ, որովհետեւ որտեղ համացանցը անծայրած իր է եւ դուք եք ըստ երևույթի կարդում ծանոթ եք միայն այն կայքերին, որոնք ներկայացնում են գուցե խոհանոցը, գուցե մեկ բնակարանի մեկ այլ մաս։ Իրականում այնքան մեծ է համացանցը, որ կարելի է գտնել ցանկացած տիպի կայքեր ըստ ձեր հետաքրությունների, ըստ ձեր մտահոգությունների։ Դուք կարող եք գտնել նույնիսկ ասենք սոցիալական ցանցերում խմբեր, որտեղ ձեզ պես մտածող մարդիկ են հավաքված։ Կարող եք գտնել մարդկանց, ովքեր ձեզ պես ընդհանրապես չեն մտածում եւ մտնեք իրենց այդ բանավեճի մեջ։ Ուզում ասեմ, այնքան, եթե ասենք հերոստահալիքների քանակը սահմանափակ է, թերթերի քանակը սահմանափակ է, ապա համացանցում այսօր 200-ից ավել միայն լրատվական կայքեր կան եւ պետք չի ասել, որ դրանք բոլորը նույն բաներն են տեղադրում։ Եվ եթե 200-ի մեջ դուք ընտրեցիք եւ գտաք այդ աղջիկների տեսանյունը, դա նշանակում է ինչ որ մի բան ձգող էր պարոն Սարգսյան, եւ դուք գտաք այդ աղջիկներն է, օրինակ, ոչ բոլոր կայքերն են տեղադրում։ Ես ուղղակի մեկ բան ավել ասնեմ։ Տեղադրում են մարդիկ կան, որոնք Եթե կարելի հարգել Դավիթ, տեսեք իրավիճակ է փոխվել։ Ես 6 տարի ղեկավարել եմ Հայաստանի լրատվական հեռուստահալիքներից մեկը, որը ամբողջ օրը լրատվություն է ցուցաբերում, եւ այսօր ես ղեկավարում եմ կայք։ Տարբերությունը բավականին մեծ է։ Լրագրողների նոր սերունդը պետք որպեսզի կարողանա այս նոր իրավիճակին հարմարվի եւ կարողանա տա այնպիսի լրատվություն, որը ձեզ բավարարի։
պատկերացնում եք լրագրողները միշտ սովորել են մեզանում աշխատել ռեժիմի տակ։ Իրանք պետք է մտածեին, այս բառը հանենք, էսի ցույց չտանք, էսի չգրենք։ Հիմա եկել է նոր իրավիճակ, որ ամեն ինչ կարելի է ցույց տալ։ Բայց այսօր լրագրողությունը, լրագրողները մենք դեռևս պատրաստ չենք այդ խոսքի ազատության բազան վերցնել։ Դավիթ, դասավանդում է բումում հենց լրագրողներին։ Դավիթ, այսօր ինչու պատրաստ չենք եւ ինչ քայլեր են ձեռնարկում մեթոդները փոխելու։ Դա նաև ռիսկ է, խոսքի ազատությունը, դա նաև ռիսկ է։ Եթե դու գնում ես խոսքի ազատության, բացի խոսքի ազատությունից, այստեղ նաև կարծում եմ ինչ որ տեխնոլոգիական խնդիր կա, այսինքն տեխնոլոգիաների դիրապետման։ Եթե ես գնում եմ միջև վերջ եւ խոսքի ազատությունը տուրք տալով ասում եմ իրականությունը, ես դժտամիներ եմ ձեռք բերում։ Հետևաբար միշտ չէ, որ լրագրողը ուզում է ամբողջությամբ խոսքի ազատության դաշտում գործել, որովհետև դա նաև դժտամիներ է հավաքում։ Այն դեպքում դու դառնաս սցենարիստ եւ որպես սցենար արտադրող ստանալ որոշակի գումար թեմաներ արտադրելու համար։ Ես պատասխանեմ ձեր հարցին, որ մենք բոլորովին վերջերս ներմուծել ենք համասանում ժուրնալիստիկա ֆակուլտետում, որտեղ դասավանդում եմ նոր եւ ալենտրանքային մեդիաների իրավական եւ էթիկական խնդիրները, շատ հետաքրքիր հարց է, ի դեպ նաեւ միջազգային փորձագետներ են մասնակցում, իրենց համար էլ է նոր երևույթ, նախ ոչ մեկ չգիտի։ Այս Facebook-ի ու մյուս սոցիալական մեդիաները ուր են տանելու հանրությանը։ Չի բացառում, որ մարդիկ ընդհանրապես դադարեն փողոց դուրս գալ եւ իրենց ընկերների հետ շփվեն, ասենք համացանցի միջոցով։ Ոչ մեկ չի կարող կանխատեսել, թե ինչ է լինելու, որ այո, իր բացասական, այսինքն մարդիկ շատ հաճախ վիրտուալ կյանքում Անժելային տեսեք, արդեն ահագին երկար ժամանակ է արև չի տեսել, բայց շփարի միջոցով կարողանում է փաստորեն մարդկանց։ Ես ուզում եմ ասեմ, որ իրականում այս խնդիրները նոր են եւ դեռ միջև վերջ հետազոտված չեն, նաեւ հոգեբանական առումով։ Շատ մարդիկ հրաժարվում են իրական շփումից եւ տեղափոխվում են համացանց, որովհետեւ համացանցը եւս մեկ առավելություն է տալիս մարդկանց։ Դու կարող ես այնտեղ ներկայանալ այնպիսին, ինչպիսին, որ իրականում չկաս, եւ կարող ես ունենալ վիրտուալ ընկերներ, որոնց ցանկացած ժամանակ կարող ես պարզապես ջնջել կամ բլոք անել եւ այլևս նրանց հետ շփվել։ Իրական կյանքում դու այդ հնարավորությունը հաճախ չես ունենում։ Եվ սա նոր երևույթ է, թե նաև հայկական իրականության համար եւ նաև մի բան էլ կա, որ ուզում եմ նշեմ։ Այն է, որ մարդիկ միանգամից ազատության շատ մեծ չափաբաժին են ստացել։ Այսինքն, մինչև այդ շատ տաբուներ կար, հիմա նույն համացանցում Facebook-ում գրանցվելով դու հնարավորություն ես ստանում ամեն ինչի մասին արտահայտվել, ամեն ինչի վերաբերյալ կարծիք ներկայացնել եւ այլն եւ այլն։ Տեսեք, բավականին ես նաեւ հաճախ սահմանը պարզապես անցնում են եւ այդ սահմանը այդ վիրավորանք եւ զրպարտությունն է, որի մասին մենք արդեն բազմաթիվ քրեական եւ ոչ թե քրեական, այլ քաղաքացիական գործեր ունենք։ Ես ուզում եմ նաեւ աղջիկներին այս բանը հարց ուղղել, տեսեք, խոսում են այն մարդիկ, ովքեր որ ծանոթ են խնդրին, ծանոթ են ոլորտին, ավելին, հենց նրանք են այդ ոլորտը կերտողները։ Դուք պատկերացնում եք, որ կլինի սահման, որ անցնելուց հետո արդեն քո առօրյան կփոխվի, ինչպես դու նշեցիր։ Եվ դու այդ սահմանը անցել ես, Ռուբիկոնը անցել ես, այսպես։ Ես Անժելայի փոխարեն պատասխանում, որ նրա շնորհիվ հիմա շրջանառության մեջ Facebook-ում այդ թվում նաև բավականին հայտնի եւ այտենց լուրջ բլոգերների մի բառ է մտե՝ հեյթերներ։ Հիմա իրար հաճախ դիմելով ասում են, կարողա դու իմ հեյթերն ես, եւ դա ասենք Անժելայի շնորհիվ է եղել, եւ մի բան էլ հիշացնեմ, որ ասենք Արքո շատ քչերն են հիշում, որ Արքոմեդիի տղաները YouTube-ից են էլի սկսել։ Այսինքն իրենք սկզբից իրենց սիրողական բաները տեղադրում էին YouTube-ում, իսկ հիմա իրենց հաղորդումը բավականին լուրջ ռեյտինգ ունի եւ սիրված է ասում։ Ինչ էլ ասենք, հարգելի, կյանքը փոխվում է եւ ինտերնետը համացանցը իր նոր խոսքն է գալիս ասելու եւ հասարակությունը ուղղակի պետք է պատրաստ լինի։ Այսօր համացանցում եւս բազմաթիվ խնդիրներ կան, որոնք դուք կարող եք հանգիստ քննադատել։ Այսօր էլ համացանցում մեր քաղաքացիները որպես առօրյայում մենք մի տեսակ բրի ազգ ենք, չէ՞, այդ բրիությունը տեղափոխվել է ինքը նաեւ համացանց, մարդկանց վիրավորել, մարդկանց փորձել նսեմացնել, մարդկանց հաջողություններով չուրախանալ։ Այսօր մեր վիրտուալ կյանքը շատ նման է մեր իրական կյանքին, ուղղակի մենք իրար հետ չենք շփվում։ Այսինքն ամբողջ մեր ազգային բնավորության բացասական գծերը մենք տարել ենք նաև համակարգ։ Ես օրինակ կցանկանայի, որ գոնե վիրտուալ շփումների մեջ մենք մի փոքր ավելի բարի լինեինք, մի փոքր ավելի կամեցող։ Մենք կցանկանայի, որ հաջողություններով մեր հայրենակիցների ուրախանայինք։ Եվ ամենագլխավորը ես ուզում եմ ասել, որ ինչ էլ որ մենք ասենք, միևնույնն է, համացանցը նպաստում է խոսքի ազատության զարգացմանը, համացանցը հնարավորություն է տալիս երիտասարդներին կայանալու, եւ համացանցը պետք է նաեւ լինի խիստ վերահսկելի
ավակ սերնդի եւ նաեւ պետության կողմից որպիսի այն վտանգների չբերի որովհետեւ համացանցում մենուա մենուա մի վարկան բայց ինքը հենց եթե փորձենք շարունակել այս թեման հիմա շատ երկար կվիճենք հատկապես երկուսով բայց ես դա առաջարկում հաղորդման սահմաններից դուրս անել որովհետեւ նույն բարիությունը սերմանելու գործում դրատվամիջոցները շատ լուրջ գործիք են եւ բարի լուրեր կամ բարի չասեմ կամ գոնե ոչ չար լուրեր տարածելով է դա պետք անել բայց այն լուրերը որոնք որ տարածում են շատ հաճախ դրատվամիջոցներում ստիպում են մարդկանց հունից դուրս գալու եւ լրատվությունը պետք չէ խառնել սրան, որովհետև ասեմ ինչու։ Լրատվությունը ինքը ես մի անգամ արդեն ասել եմ, ինքը հայելի է։ Այն ցույց է տալու այն ամենը, ինչ տեղի է ունենում հասարակության ներսում։ Եթե կան չար երևույթներ, պետք է չառնել ցույց տալ։ Ես ուրիշ բան եմ ասում, ես ասում եմ, որ ցույց տալ, պետք է նաև ցույց տալ, բայց ոչ միայն դա ցույց տալ։ Չէ, մենք ամբողջ խնդրեմ, ամբողջ հավատացեք այսօր խոսքի ազատության տեսանկյունից բաց է ամեն ինչ եւ լավը եւ վատը ցուցադրում է բայց պաստորեն դու ասացիր որ ավակ սերնդի ներկայացուցիչներ կան որոնք այդպես էլ չեն հասկանա եւ բանավեճը միշտ կլինի երկրների միջեւ այն դրանց համար կա հերոստատեսությունը որը դու բայց երիտասարդներն են բողոքում արի երիտասարդներին կանչենք հիմա եւ պարզում են Գուրգեն Ասատրյան եւ Էդգար Կոստանդյանը որոնք այսօր մեր տաղավարում են նույնպես համամիտ չեն որ պետք է այս ֆիգուրերը տարածվեն հատկապես կարևորագույն դերակատարությունների էջերին ֆոնտամ Այ տեսեք վերադառնալ մենուան ասում եմ որ ፓստորեն այսօր պետք է հնարավորություն տալ բոլորին ընթերցելու տեսնելու որ իրական պատկերը մարդիկ կարողանան տեսնել եւ խոսքի ազատությունը այն ամենակարևոր բանն է որ պետք է որտեգրի ցանկացած դրատվամիջոց եւ ձեզ հնարավորություն տա ընտրության դուք ազատ եք ձեր ընտրության մեջ որն է ձեր բողոքը կոնկրետ այս թեմային եթե անդրադառնանք երկու աղջիկներ բավականին գեղեցիկ կարողացել են գտնել տարբերակ հայտնի դառնալու 16 տարեկան չափահաս արդեն Երեխաների համար սա բավականին լուրջ քայլ էր եւ նրանք կարողացան այդ քայլը անել առաջ։ Որն է ձեր բողոքը։ Ես աղջիկների մասին չեմ ուզում խոսեմ, որտեղ անկեղծ ասած այդպես ընդհանուր տեղյակ չեմ իրանց գործունեությունից։ Ասեմ, ուղղակի YouTube-ում տեղադրելով ինչ որ նրանք մի քանի հազար միանգամից view են ունեցել։ Դա ինչ որ արտասովոր բան չկա դրա մեջ, իմ կարծիքով որ եթե լավ են անում թե վատ, այդ ուրիշ հարց է, ես չեմ կարող ասեմ, որտեղ տեղյակ չեմ, կոնկրետ չեմ նայել վիդեոները, մի վիդեո եմ նայել երեք, որ զանգեցին հրավիրեցին դրա համար։ Իսկ մենուայի ասացին եմ ուզում առադառնամ այդ խոսքի ազատության հետ կապված, խոսքի ազատությունը մենք իմ կարծիքով չտեսի պես ենք օգտագործում, այդ Հայաստանում ինքը չի աշխատում խոսքի ազատությունը, միշտ իր սահմաններից դուրս է։ Ընդհանուր բնութագրում տանք, թե այնուամենայնիվ խոսենք նաև կոնկրետ դեպքերով, որովհետև ընդհանուր բնութագրել կարծում եմ այնքան էլ տեղին չէ։ Ընդհանուր բնութագրել։ Այսինքն ընդհանուր չեմ, ընդհանուր բնութագրեմ, խոսքի ազատությունը բոլորը տեսնում են այսօր, թե լրատվական կայքերից սկսած, ժուրնալիստներից սկսած, չգիտեմ, ռեժիսորներից վերջացած։ Ինչ բացասական բաներ եք նկատել դրա խոսքի ազատության մեջ։ Ինչ է պետք անել, փակել ինտերնետը։ Երիտասարդների կարծիքն իսկապես լսել հետ։ Ինտերնետը չփակել։ Ուղղակի ընդհանրապես մարդը, որ միշտ մի բանից զրկված է լինում, հետո իրան միանգամից տալիս են, ինքը միշտ դա սխալ է, չէ՞ օգտագործում դες բան։ Դե միշտ չի կարելի ասել։ Այս անգամը չի, այս անգամ ենք լավը ճիշտ ենք օգտագործում, ու ես ասեմ, որ ես ցավում եմ, որ դուք որպես երիտասարդ մարդ նման կարծիք եք հայտնում։ Եթե մեր մայրիկներից որևէ մեկը նման կարծիք հայտներ կընդունեի։ Մեր սերունդը, երիտասարդ սերունդը ապագա կունենա եւ հաջողություն կունենա, հավատացեք ինձ, նախ եւ առաջ խոսքի ազատության պարագայում։ Իսկ այն խոսքի ազատության չափաբաժինը, որը որ մենք այսօր օգտագործում ենք, ոչ թե օգտագործում ենք գրեհիկ կամ ինչպես դուք եք ասում չտեսավարի, այլ մենք օգտագործում ենք ոչ պրոֆեսիոնալ, որովհետեւ դեռ նման պրոֆեսիոնալ նոր սերունդ չի հասունացել, որը կարող է լիարժեք օգտագործել խոսքի ազատությունը հանուն մեր պետության ու հանուն մեր ապագայի։ Ես կարծում եմ ընդամենը մեկ բան։ Մեր սերունդը, ես ոնց տեսնում եմ, դուք մեզանից եք մի փոքր ավելի փոքր, հա, ձեր սերունդը խոսքի ազատությունը պետք է փայփայի։ Հավատացեք, ձեր հաջողության ամենամեծ գրավականներից մեկը դա է լինելու։ Ես խոսքի ազատության մասին չեմ խոսում, ես խոսքի ազատությունը սխալ օգտագործելու մասին եմ խոսում։ Բայց ո՞նց, ոքան մի երկու օրինակ, որ դուք ասեք, կամ հակադրում եք սերունդը, մայրիկներ, տատիկներ եւ ասենք բալիկներ, այստեղ է հակադրության խնդրը չի։ Այստեղ ասենք այն խնդրն է, որ դուք ասում եք, մենք հայելու պես արտացոլում ենք իրականությունը։ Դա այդպես չի։ Մեր հոգս եւ խնդրը նա է, թե դուք ինչ եք արտացոլում։ Եթե դուք ասենք ձեր դուք տեսնում եք, որ ասենք հասարակությունը միայն այսպիսին է, մենք ասում ենք, որ եղբայր, միայն այդպիսին չէ, թե ձեր ծրվածը կներեք, թե ձեր ծրվածը հնարավորություն եւ դուք այս մեջը այս կամ այն կայքի տերն եք կամ խմբագին եք կամ ղեկավարն եք, մենք ընդամենը հարց ենք բացառանում։ Սիրելիներս, եթե դուք հասարակությունը անցալում եք այս ձեր Մենք էլ ասում ենք, այդպես չէ։ Եթե մենք ոչ մի
ճանաչողական, գիտական, հայրենասիրական միջոցառում ենք կազմակերպում եւ հրավիրում ենք ձեզ ձեր նման բոլոր կայքերին, ոչ մեկը չի գալիս։ Հանկարծ ես Facebook-ում մի կող գրեմ, որ ոչ մի համասեռամոլ կամ ոչ մի աշխիկ, ոչ մի այգում մեկանալու է, բոլոր այդ կամերաները ձերքներիդ վազելով գնալու եք։ Այս է պրոբլեմը։ Իսկ գիտեք ինչու՞։ Քանի որ ձեր ասած խմբագիրները եւ լրագրողների համար իրականությունը դա է։ Ոչ, ասեմ ձեզ։ Ուրեմն ձեր շրջակայքում իրականությունը դա է։ Ասեմ ձեզ, որովհետեւ խնդիրը հետեւյալում է կայանում։ Հերուստա դիտող չասենք, այստեղ արդեն համացանցում օգտվող մեր հայրենիքները տեղեկատվություն ստացող մարդիկ ձգտում են նման բաները դիտել։ Ո՞վ է ասել դա։ Դուք մենք ստատիստիկա ունենք, ամբողջ պրոբլեմը դա է։ Այդ ստատիստիկան մենք ունենք, հո մենք մեզանից չենք օրինակ։ Լավ, մի վարկյան, ինձ հետաքրքիր է առաջին շարքում նստած կանայք։ Դուք էստեղ ունեք դա համաշխարհային ծրագրեր է, որ մենք պատկում ենք ձեր մոդելներով, ձեր բարոյական նորմաններով եւ ասում ենք աշխարհը այսպես չի։ Իրականում պարզապես գոյություն ունեն հաշվիչներ, որոնք նույն YouTube-ում ինչպես է օրինակ Էրիկը տեղեկ տեղյակ թե քանի անգամ են դիտել աղջիկների ասեք տեսահոլովակ Այդտեղ շատ հստակ հաստակ հստակ երևում ավելի չէ դուք ավելի այլ որակի այլ ձևի շատ շատ ասում չեք գրում ոչ զարմանալի բաներ եք ասում ուրեմն եթե ձեզնով շարժվենք ապա նույն հերոստատեսությունում ասենք սերիալները եւ հանրամատչելի ինչ որ հաղորդումները նույն քանակությամբ մարդիկ են դիտում ես չեմ ուզում ձեր այդ վիճել ես ձեզ խոստանում եմ որ սրանից հետո ձեր քննադատությունը տեղին է ես ինքս ինձ պատկանող կայքերի միջոցով փորձելու եմ լուսաբանել ձեր ոլորտը եւ ամենաակտիվ ձևով եւ քանի որ հաշվիչները կան շատ հստակ հատկապես համացանցում կարելի է նաեւ անցկացնել ստատիստիկա որոշակի վիճակագրություն թե իրականում ինչն են շատ կարթում ես երկու հարց ունեմ նախ եթե թույլ կտաք հանդիսատեսին եմ ուզում հարցս ուղղել երբևէ համացանցից տեղեկատվություն ստանում եք թեկուս աղջիկների որդիների կամ ասենք թորնիկների օգնությամբ կամ միգուցե դուք եք նստում արդեն համակարգչի առջև ի՞նչ տեղեկատվություն եք նախընտրում ստանալ համացանցից դուք հենց առաջին շարքում նստած երեք կանայք եւ որ տեղեկատվությունն եք նախընտրում ստանալ հեռուստատեսությունից ես հաճախ եմ լսում լրագրողներից մի խոսքով հեռուստատեսությունից էլ համացանցում էլ որ մատուցում ենք այն ինչ ժողովրդին դուր է գալիս ես երկերկոցին մասնակցում եմ իմ առջև նստած այն ջահելներ որոնք իհարկե տողորված են ժամանակակից էստրադային երաժշտությունով մի խոսքով արտասահմանյան եւ ժամանակակից երկերկոցի ժամանակ ելույթ ունեցան դասական երգիչներ երկու Սոֆիա Սայադյան տղայի ազգանցավոք սրտի չեմ հիշում ես դուք տեսնեիք ես ուշադիր նայում եի դիտավորյալ թե իմ առջև նստած երիտասարդների շարքը ինչ բուրըն ծափահարությամբ դիմավորեցին ընդունեցին այդ երգը եւ վերջում ես այդ աղջկան հարցրի ասի աչիկ ջան այդպես դուրդ եկա որ այդպես ծափահարեցի առաջի անգամ եմ լսում ես ինչ ձևով են երկու ես իս ձայներ ունեն ասում եմ երբևէ գնացել ես օպերա կամ լսել ես դասական երաժշտություն չէ առաջին անգամ եմ լսում այսինքն ասել կուզի չկա այդ տեղեկատվությունը այդ փաստը թե ժողովուրդը դա է ուզում ժողովուրդը դա չի ուզում ժողովուրդը ոչ էլ ուզում է սերիալները նայի այդ սերիալները դիտեք ինչ ռեյտինգ ունեն այդ սերիալները դուք իշքան փող են աշխատում ունի գնալու ներկայացումներին հաճախականի հնարավորություն չունի գնալու թատրոնները թանկության տարբեր պատճառներով օպերան եւ այլը մի խոսքով ժողովուրդը շատ բարձրաճաշակ է ես ձեզ հետ կտրականապես չհամամիտ չեմ ճանաչողությունը ես ինտերնետից սելիդիկին ախր նույն երիտասարդները կարող են նույն համացանցում գտնել այդ դասական երաժշտության տեսագրությունը դրանք պիտի իմանան դրա մասին Էրիկ ջան դրանք նույն Facebook-ի տեղը գիտեն դասական երաժշտության սայթերի տեղը չգիտեն սերունդն եք չէ նկատի ունենում ես բացարձակ կողմ եմ ձեր պրոգրեսը անհնար է ճնշել կարծիքին հարգելիքին ես կարծում եմ որ թե մասնագետը կարող է պատասխանել բայց դրան կա շատ պարզ պատասխան այն ինչ կա այսօր համացանցում կա ամեն ինչ եվ եթե նրանք գիտեն Facebook-ի տեղը եւ եթե նրանք գտնում են Անժելա Մկրտչյանի տեսակցությունը բայց ինչի հերոստատեսությունը չեմ քննարկում Facebook-ը մենք մենք խոսում ենք ինտերնետի մասին հերոստատեսության մասին հերոստատեսությունը ամբողջ աշխարհում
գնալով մարում է եւ գոնե ինֆորմացիոն յուս հատվածում իր տեղը զիջում է արդեն համացանցին եւ դա մենք պետք է ընդունենք այլ երկ չկա մենք դեռ չենք մարում հերթապեսան եթերում մի բան է որտեղից մեղուն վերցնելու է նեկտար ու մեղր է սարքելու իսկ օծը վերցնելու է նեկտար ու դարձնելու է թույն շատ մեծ քարտիկի աշխարհած ձեր քննադատությանը ձեր քննադատությանը պետք է լինի պրոգրեսը բայց պրոգրեսը մի քիչ ես տղային կողմ եմ Elitist չի օգտագործում կան ախտ առաջարկում եմ մոնոլոգը վերածել այնուամենայնիվ երկխոսության ես պարզապես որպես այդ ասպարեզի մասնակից ձեզ ուզում եմ ասեմ որ դուք ինքներդ կզարմանաք եթե ասենք մուտ գործեք YouTube եւ փնտրեք ասենք ձեր երիտասարդության տարիների ձայնագրություններ կշշմեք թե ինչպիսի բաներ կան ինչպիսի հարստություններ կան այնտեղ դուք հնարավոր է որ տարիներ առաջ այդ հնարավորությունը այդ ֆիլմերը այդ ձայնագրությունները դիտելու լսելու նույնիս չունեք ես հիշում եմ շատ լավ որովհետեւ ես նաև այդ տարիներին եմ ապրել որ մեր սիրած ձայնագրությունը գտնելու համար ինչպիսի բաների են գնում մախինացիաների որպես ինչ որ դիսկ ստանանք մոսկվայից կամ եւ այլն այսօր այդ ամեն ինչը այդ թվում այդ արխիվային տեղեկությունները ֆիլմերը նույնիսկ տեղադրված են համացանցում եւ թե դուք թե ձեր երեխաները հնարավոր է նաեւ ապագայում թորները այդ հնարավորությունը համացանցի միջոցով այդ ինֆորմացիան ստանալու այդ հնարավորությունն ունեն այլ խնդիր է սա արդեն մենք վերադառնում ենք դաստիարակության խնդրին Եթե ծնողները իրեն չեն ասել, որ գոյություն ուներ այսպիսի հրաշալի երգչուհի, որի ձայնագրությունները պետք է լսել եւ որի ձայնագրությունները կան համացանցում, սա արդեն համացանցի մեղքը չի, ոչ էլ լրատվամիջոցներին։ Արգելված ֆիլմերից մեկը պրպտեցի եւ գտա համացանցում, քաթի երագրության մասին է եւ ամբողջ 4.5 ժամ համացանցի, այսինքն համակարգ չի արջևից, չի կարողանում հեռանալ, որովհետեւ քաթի երագրությունը հնարավոր չէ ճարել ընդհանրապես որևէ տեսակ սկավառակի վրա։ Կամ այլ ֆիլմերի մասին կարող ենք ժամերով խոսել։ Ես մի հարց եմ ուզում մասնագետին նաեւ ուղղել, Դավիթ, եթե ուսումնասիրել եք որտե նաև այսպեսի խնդրի մասն եմ ուզել այնուամենայնիվ չենք կարող շղթել նաև այն փաստը որ տալիս եք բազմապիսի տեղեկատվություն բայց ամենաընթերցվածների շարքում միշտ սպանություններն են ինքնասպանություններն են մեկը մյուսին դատի տվեց եւ այլն այսպեսի դաժան ինչ որ լուրերն են կա որոշակի վիճակագրություն այդ վիճակագրության մասին կուզենայի խոսել եւ համեմատականներ զուգահեռներ անցկացնել Հայաստանի եւ նաեւ արտերկրի միջեւ ինչ են կարդում Ռուսաստանում, Եվրոպայում, Ամերիկայում եւ այստեղ։ Եթե հնարավոր է կարճ նույն բանն են կարդում, դա բացարձակապես որևէ տարբերություն չկա Հայաստանում, Ռուսաստանում եւ ԱՄՆ-ում, մասնավորապես վերջին 2-3 օրվա ընթացքում հիմնական թեման Ռուսաստանի համացանցում դա դեդ հասանի սպանությունն է եւ նրա հնարավոր հուղարկավորությունը, եթե նայեք ամենալուրջ ԶԼՄ-ները նույնիսկ տեսապատկերներով ստեղծել են այդ սպանության թե ինչպես է դա տեղի ունեցած, այսինքն որևէ տարբերություն Հայաստանի հետ չկա։ Դա շատ պարզ բացատրություն ունի դեռևս նախանցյալ դարի վերջերին Լորդ Նորվիկը, որը ժուրնալիստիկայի տեսաբաններից մեկն է, շատ պարզ նկարագրություններ տվեց սենսացիային, որ սենսացիան դա այն չէ, երբ շունն է կծում մարդուն, այլ այն է, երբ որ մարդն է կծում շանը։ Այսինքն ցանկացած արտասովոր բան ինքը իսկապես դառնում է ավելի գրավիչ, քան թե սովորական բանը, այն ինչ որ ամենօր տեղի ունենում։ Դրանով է նաև ինչ որտեղ պայմանավորված աղջիկների հաջողությունը։ Ինչ արտասովոր բան արեց այդ, որը արտասովոր բան է։ Ես Մայքլ Ջեքսոն եմ տանսում, բայց իհարկե տեսագրությունը չեմ տեղ։ Եթե տեղադրեք, ես կստանում եմ, որ առնվազն մոտ 10,000 մարդ էլ անպայման դա գտի։ Միամեղ արտահայտություն արել Facebook-ում 10,000 չէ, 80,000 հավաքեց։ Հա, ուզում եմ ասեմ, բլոգերի շնորհիվ մեկ բան ասեմ, օրինակ շատ հետաքրքիր է, տեսեք, համացանցում ավելի շատ աղջիկներ կան, քան տղամարդիկ։ Երբ դնում ես կնոջ մերկ նկար, ավելի շատ են դիտում, քան տղամարդուն ես, այլ է շատ հետաքրքիր, նայեք, այսինքն աղջիկներ իրենք չեն նայում տղամարդկանց նկարների մերկ, իրենք էլ են նայում մերկ աղջիկների նկարներին։ Համացանցը ինքը այնպեսի մի հետաքրքիր իրավիճակ է ստեղծում։ Երբ ամեն մեկը այն գաղտնի իր ներսի ցանկությունը, որը չի կարող արտահայտել, այնտեղ արտահայտում է։ Դե այդ հոգեբանական խնդիրներ են, որոնք կարծում եմ արժե քննարկել հենց հոգեբանի հետ, առաջարկում եմ մեր տաղավարում այսօր նաև հյուրընկալվել է հոգեբան, հրավիրենք նրան տաղավար։ Դիմավորում ենք Հասմիկ Հակոբյանին։ Հետաքրքիր է, բավականին հետաքրքիր է, ինչու մեր կնոջ լուսանկար տեսնելիս ավելի շատ դիտումներ է ապահովվում այն պարագայում, երբ համացանցում հիմնականում աղջիկներ են։
Շատ լավ, եթե հարցին անդրադառնանք ֆրոյդյան մոդելով, բնականաբար հոմոսեքսուալ ցանկությունների, այսինքն բիսեքսուալ հակումների մասին խոսենք, որ մեր ներսում կա բիսեքսուալ հակումներ, այսինքն թե կինը, թե տղամարդը կարող է միևնույն սեռի նկատմամբ ունենալ ձգտումներ։ Բայց եթե ոչոր բիսեքսուալը ապրում է։ Հավատացեք, եթե շատ խորովերություն լինի անգիտակցականի ու փորձենք անկեղծ լինենք, գուցե եւ նկատեք։ Ես շարունակեմ ձեր ասացի վերաբերյալ, եթե մեզ ինչ-որ բան նյարդայնացնում է, նույնը վերցնենք աղջիկների օրինակը, հա։ Եթե մենք սկսում ենք քննադատել, մենք հաճախ քննադատում ենք դիմացինի մեջ մեր թաքնված կողմերը։ Ես այսօր չեմ եկել քննադատելու որևէ կողմի։ Ինձ ավելի ուրիշ հարց է հետաքրքրում։ Ինչն է ստիպում մարդկանց հայտնի դառնալու մեթոդներ փնտրել։ Եթե 16 տարեկան աղջիկի մոտ կարելի է հասկանալ ինքնահաստատվելու, ինչ որտեղ երևալու եւ կոնկրետ արդեն Քայլեր անելու առանց ծնողների հոգեբանությունը չի կարող բացատրել։ Եթե թույլ տաք, փորձեք հոգեբանը թող բացել եմ առաջի մասնագիտությամբ։ Շատ սորական եմ։ Պարոն Մենուա, եթե թույլ տաք, ես ուղղակի կարծիք արտահայտեմ առանց մեկնաբանությունների։ Ուղղակի այսպես, կան մարդիկ, որոնք չեն հաղթարում դեռահասության փուլը, հա՞։ Իսկապես տարիքը բավականին խոսուն էր, որ հենց այս տարիքում աղջիկները փորձեցին ինքնահաստատվել։ Բայց ես ուզում եմ հարցի մյուս կողմին անդրադառնանք, որը կարծում ավելի կարևոր է մեր հասարակության համար։ Գտնում ենք մենք ուղղակի այնպիսի մի իրավիճակում, դարաշրջանում, որ շուկայական արժեքները, այսինքն բարոյական նաև արժեքները շատ փոփոխվել են, հա։ Գտնում ենք շուկայական հոլոկոստի մեջ։ Մենք պետք է ուշադրության կենտրոնում լինենք, հա, որպեսզի լինենք երջանիկ։ Իրականում մարդիկ փորձում են ուղղակի ինքնահաստատվել եւ լինեն երջանիկ, բայց արդյոք այսօրվա պահանջարկը կմնա այդպիսին երկար ժամանակ, հա։ Եթե նայենք այսօր կան որոշակի չակերտավոր ասած չափանիշներ, գեղեցիկ լինես, լացիկ լինել, ճանաչված լինել առաջնային, հա, ինչ փորձում են, ինչ որ փորձում են անեն աղջիկները, բայց որքանով է արդյոք դա ձեռնտու ինքներ ձեզ, արդյոք դուք պետք է կրեք զրկանքներ դրան հասնելու, արդյոք ձեզ պետք է որպեսզի ձեզ խարազանեն։ Ընտրությունը թողնում ենք ամեն մեկս ինքներս մեզ։ Բայց ինձ զրկանքները, օրինակ Անժելան, պահանջում եմ հասկանալ։ Բացի այն, որ արևի լույս չես տեսնում, աղջիկ ջան, մենք ենք դուրս արի բալկոն գոն։ Այս աղջիկները, այս աղջիկները, այս աղջիկները հաճույք է ստանում։ Ոչ մի զրկանք։ Երկու ժամ մոնտաժ էր անում աղջիկը։ Բայց դա զրկանք չի, բայց դա հաճույք է։ Դու մեր մոնտաժողին հարցրեք, Արամին հարցրեք, հաճույք է ստանում այս աղջիկները մոնտաժելու։ Մանավան երբ 40 րոպեի սահմանն ասել ենք արդեն։ Չէ, այս աղջիկները ուղղակի այս հասարակարգի, այս հասարակարգի շնորհիվ ուղղակի չեն կարում ինքնահաստատվել, որովհետև ինչքան էլ Մենուան, ինչքան մեր բարախոսները խոսեցին, համացանցը ազատ է, ազատ խոսք, բայց հենց դպրոցում, հենց համասանում, հենց փողոցում այս աղջիկները չեն տեսնում այն լույսը, որով կարող են իրենք ճիշտ ճանապարհով հայտնի դառնալ կամ իրենց հարստան հայտնի դառնալ իրենց ինչ է տալու։ Ճիշտ ճանապարհով հայտնի դառնալը ո՞րն է։ Այ աղջիկների համար ո՞րն է ճիշտ ճանապարհը հայտնի դառնալու։ Ես ուզում եմ հասկանալ ո՞րն է սխալը։ Ինձ իսկապես է տակվում, եք կարծում եմ բավականին լուրջ նյութ կարելի է ստանալ։ Ես մի հատ բան կարող եմ ասել։ Իրականում մեր երիտասարդ բարեկամի ասացի մեջ ճշմարտության ցող կա։ Եվրոպայում իրական ճանաչման ճանապարհը դա մասնագիտական ճանաչումն է։ Մարդը գնում է սովորում է, ստանում է կրթություն ու այդ կրթության հաշվին ինքը հասնում է ճանաչման ու հաջողությունների։ Սա մի փոքր, եթե մենք վերցնենք եւ համեմատենք, մեր ընկերը ճիշտ է ասում, բայց խնդիրը հետեւյալում է. այս ճանապարհներ մենք չպետք է փակենք հարգելիս։ Հավատա, եթե մենք այս ճանապարհը փակենք, մեր հասարակությունը կնմանվի սովետական, ես չեմ ուզում քննադատել, գիտեմ որ սովետական անցյալը քննադատեմ, իմ համար լավ չի լինի, բայց ամեն դեպքում ուզում ասել, որ հավատացեք, որ Չէ, ես ու կատակեցի, ես չեմ քննադատում, որովհետև իմ պապը, իմ հայրը, մեր ծնողները ապրել են այս հասարակարգում, մենք գնահատում ենք այդ հասարակարգը։ Մենք պետք է թույլ տանք, որպեսզի 21-րդ դարի գործիքները Հայաստանում կիրառելի լինեն։ Խնդիր չկա։ Ես համաձայն եմ ձեր հետ։ Ճանաչումը, իրական ճանաչումը, դա մասնագիտական ճանաչումն է, դա չարչարանքով ճանաչումն է, եւ դա մեկը միուսին չի բացառում, կարծում եմ, շատ մարդիկ իրենց մասնագիտական կարողությունների շնորհիվ են հայտնի դառնում, մի մասն էլ թող այնպես հայտնի դառնան, հետո հավատացեք, որ հայտնի դառնալը մեկ բան է, այդ հայտնությունը պահպանելը մեկ բոլորովին այլ խնդիր։ Մի խոսքով, այսօր
թե համացանցը եւ թե ընդհանրապես մեզանում ձևավորված խոսքի ազատությունը մեզ տալիս են բավականին ազատ սահմաններ։ Ազատ եղեք, մի սահմանափակեք ուրիշների ազատությունը, blognews.am կայքում փորձեք գտնել եւ քննարկել այս թեման շատ ավելի ակտիվ, լրատվական կայքերում փորձեք գտնել այն, ինչ ձեզ է հետաքրքիր, որովհետեւ հավատացնում եմ, որ այսօրվա լրահոսի հնարավորությունները բավականին մեծ են եւ դուք կարող եք գտնել այն, ինչ ձեզ իսկապես հետաքրքրում է։ Ամեն ինչ կա համացանցում, անգամ դասական երաժշտություն, Անժելա Մկրտչյանի վիդեոբլոգը, իսկ Բուբունից սպասում ենք արդեն նորանոր ձայնագրություններ։ Հետևեք Ազատ գոտու բոլոր թողարկումներին հանրային եթերում։ Կհանդիպենք։